Քաղցրով, մրքով, պաշտոնյաներով, դիվանագետներով մայր օրենքի տոնի։ Սահմանադրությունը, որի առաջավասար են բոլորը, իր տոնին է բերել երկրի առաջին 3 դեմքերին, հոգևոր առաջնորդին։ Այստեղ գալուց առաջ բոլորը հասցրել են աչքի անցկացնել սահմանադրական դատարանի նախագահի մենագրությունը, որը հիմա կենտրոնում է։ Դրացված տարբերակը չի կարդացել միայն նախագահը, քիչ անց Գագիկ Հարությունյանը կասի ինչու։ Մինչև այդ վերլուծում է սահմանադրական մշակույթը, խոսում պատմության դասերի մասին ու գալիս եզրահանգման։ Մարտահրավերները շատ են։ Շատ չարիքներ, սոցիալական կատակլիզմներ սահմանադրականության դեֆիցիտի արդյունք են, իսկ դա դրսևորվում է գրեթե ամեն օր և պահանջվում են նոր կառուցակարգային և այլ լուծումներ դա հաղթահարելու համար։ Հրամար ես այս գրքում առաջարկում եմ հայեցակարգային նոր մոտեցում սահմանադրական մշտադիտարկում իրականացնելու վերաբերյալ։ Սահմանադրական դատարանի առաջին ու առայժմ վերջին նախագահն իր բոլոր աշխատություններում էլ ազնիվ է, ինչպես հիմա։ Սահմանադրության գրեթե բոլոր տոներին կարելի է լսել նրա խոստովանությունը։ Իր խիղճը հանգիստ չէ, մայր օրենքի և իրական կյանքի միջև խզում կա։ Հիմա էլ է պարզասում, խնդիրներն ավելի շատ են, քան լուծումները։ Նախաբանի վերջում ես ավելի շատ պատգամ եմ անում, քան բավարարվածության զգացում ապրում, որ վերջնաշվով մեր տաղանդաշատ երիտասարդությունը նաև պատմության դասերով իմաստնացած կկարողանա այս փորձառությունը հաշվի առնելով գերտել մեր երազների Հայաստանի Հանրապետությունը, իսկ դա դեռ նաև ինձ համար որոշակի առումով երազ է մնում։ Մյուսները պետք է նույնպես դաս խաղեն և փորձեն առավելագույնս անել, քանի դեռ ուշ չէ։ Սահմանադրությունը փոխելուց հետո սահմանադրական դատարանի նախագահի մտահոգությունը մեղմացել է։ Ելույթում լավատեսական հատված էլ կա, հայտարարում է, նոր լուծումներով վճռական ոչ ենք ասում սոցիալական չարիքներին, թվարկեց գլխավոր խնդրահարույց երևույթներից մի քանիսը։ Պետական քաղաքականության օրակարգի առաջնահերթ հարց են դարձնում քաղաքական, տնտեսական ու վարչական ներուժի սերտաճման հաղթահարումը, գործում պայքարը կոռուպցիայի դեմ, օրենքի առջև բոլերի հավասարության երաշխավորումը, կառավարման թափանցիկության ապահովումը, խտրականության հաղթահարումը, մարդկանց սահմանադրական ազատությունների երաշխավորումն ու սոցիալական պաշտպանվածության անհրաժեշտ նախադրյալների ստեղծումը։ Թեև տրամադրությունները տոնական է, բայց իրավաբաններն ու մասնագետներն էլ բացեի բաց հենց խնդիրների մասին են խոսում, իսկ իրենք հանգիստ խղճով են նշում մայր օրենքի տոնը, այո կամ ոչ չեն ասում, ընտրում են ոսկե միջինը, ոչ այնքան։ Ամբողջովին հանգիստ չէ, ոչ ոքի սիրտը չի կարող հանգիստ լինել, քիղճը հանգիստ լինել, տեսնելով, որ սահմանադրության երբեմն նաև առանցքային նշանակություն ունեցող նորմեր դեռևս չջանցվում են, դա փաստ է։ Ոչինչ կատարյալ չի լինում նաև սահմանադրությունը, գլխավոր խնդիրն է ինչ և ինչպես անել, որ մայր օրենքը թղթին չմնա, դրա իրագործումը քաղաքացին զգա։ Իրավաբանների միության նախագահ Գագիկ Ղազինյանը գլխավոր ու հայտնի լուծումներից մեկն է հիշեցնում ու վստահորեն պնդում, եթե դրան հետևենք, ամեն ինչի մեղքը սահմանադրության վրա չենք բարձրացած քաղաքացիական հասարակություն, որը ի վիճակի կլինի, ի զորու կլինի, և այն իշխանությունը, որը պետք է այդ նորմերը իրականացնի, իսկ քաղաքացիական հասարակությունը պետք է պահանջի, որպեսզի սահմանադրության և այլ նորմեր իրականանան կյանքում։ Այդ դեպքում արդեն մենք ունենանք իրոք գործող սահմանադրություն։ Գագիկ Հարությունյանը բացահայտում է, թե ինչու միայն Սերժ Սարգսյանը չէր հասցրել կարդալ իր մենագրությունը։ Գրքի հեղինակը դիտավորյալ նախագահին չէր ուղարկել, որ անձամբ հանձնի։ Հիմա հեղինակի մակագրությամբ։ Շաքե Ղազարյան, Խաչատուր Եսայան, ժամը լրատվական է։